Նախ շնորհակալություն, որ այստեղ եք, հետաքրքրում ա ձեզ մի հատ ոլորտ, որը գրեթե կապ չունի IT-ի հետ։ Ես Ռուբենն եմ ու ձեզ այսօր պատմելու եմ աշխարհի ամենաընտիր մասնագիտություններից մեկի մասին, որը տենց անտեսված է, ինչի, որովհետև IT-ն տենց շատ լավ սկսել է գերիշխել ու շատ ոլորտներ այս ոլորտն էլ ստվերում են մնում, բայց ստվերում են մնում ոչ թե ֆինանսական կամ ինչ-որ այլ առումով, այլ ուղղակի այնտեղ լիքը տեղ կա, որ կարելի է մտնել։ Հիմա չգիտեմ, կարող է գոնե այսքանիցդ մեկը ի վերջո որոշի զբաղվել այդ մասնագիտությամբ, ինչի համար ես շատ ուրախ կլինեմ։ Այդ մասնագիտությունը վիդեոբլոգինգն է, որը եթե մի քանի տարի առաջ ստեղ կանգնած պատմեի դրա մասին, մասնագիտություն չէի կարող անվանել, այդ ժամանակ ավելի շատ տենց ինքը հոբի էր, Հայաստանում դեռևս հոբի է, բայց ամբողջ աշխարհում վիդեոբլոգինգը շատ լուրջ մասնագիտություն է։ Հեսա համ կհասկանաք թե ինչու, համ էլ կիմանաք իր հետ կապված մի քանի հետաքրքիր բաներ։ Թե ինչով է վիդեոբլոգինգը այդքան կարևոր, ես այս օրինակով բացատրեմ։ Սա Ռայանն է, 12 տարեկան երեխա, չինացի, արտաքնապես ինձ նման երեխա, ով արդեն 3 տարի շարունակ YouTube-ի ամենահարուստ վիդեոբլոգերների top 10-ում գրավում է առաջին տեղը։ Այսինքն 9 տարեկանից սկսած հիմա արդեն 12 է։ Ռայանի շահույթը կազմում է օրը $50,000։ Ինքը ունի մի հատ վիդեոմոնտաժնիկ, որը իր պապան է, եւ ունի օպերատոր, որը իր աղբերն է, այսինքն ընտանեկան բիզնես է, ու պատկերացրեք, այսօր ունի $50,000, վաղն էլ ունի, մյուս օրն է, ու տենց անverջ 3 տարի է արդեն ու դեռ շարունակվում է։ Իր գործը աշխարհում ամենահեշտ գործերից մեկն է, ընդհանրապես վիդեոբլոգինգն է հեշտ, սկիզբն է դժվար, հա, երբ որ դուք հասնում եք արդեն լուրջ կայուն վիդեոբլոգերի ստատուսի, արդեն դառնում է ինքը ուղղակի զվարճանք, կարելի ասել չեք աշխատում, հեսա կհասկանաք թե ինչի։ Ռայանը ինչ է անում, հենց նոր խաղալիք է դուրս գալիս, ասենք ինչ-որ մեծ ձու է, ինչ-որ արտադրել Ամերիկան, ինքը հենց ամենաառաջինն է առնում այդ խաղալիքը ու կամերայի դիմաց բացում է, ուտում է, ցույց է տալիս մեջ ինչ կա, ու աշխարհի բոլոր երեխաներին դա այնքան հետաքրքիր է, որ բոլորը ծնողներին ստիպելով կամ իրանց հետ միասին նստում նայում են այդ վիդեոները, արդյունքում գեներացվում է այս երեխայի փողը։ Օրը $50,000, սա միայն YouTube-ի մասին է խոսքը, YouTube-ի հրապարակած տվյալներն է, ել չեմ ասում իր նկարներով, արտադրված շորեր, merchandising եւ այլն, բրենդավորում, այդ ամենը խաղերը ինքը ինչ որ իր անունով ստեղծում, սեղանի, որոնք կողքից էլի լիքը միլիոնավոր դոլարներ են բերում։ PewDiePie, կարող եք շատերը իմանաք, աշխարհի ամենաշատ պատվիշիկ ունեցող վիդեոբլոգերն է, subscriber, մոտավորապես կարծեմ 150 միլիոն, ոնց ասեմ, որ պատկերացրեք, ինքը ավելի ուժեղ է, քան Քիմ Քարդաշյանը, եթե պատվիշիկներով համեմատենք, ուրիշ բանով բնականաբար չէ, ուժեղ չի։ PewDiePie-ը նույնպես համարվում է ամենահեշտ աշխատանքը ունեցող մարդկանցից։ Ոնց է աշխատում այս մեր եղբայրը։ Շաբաթը 1 օր, ընդհանրապես մի հատ բան ասեմ, վիդեոբլոգերները հիմնականում ամսական աշխատում են 4 օր։ Այդ տենց կոպիտ ասած, բայց իրանց նվիրված այդպիսի խոսք կա, որ 4 օր են աշխատում, ինչի որովհետև շաբաթը մի հատ վիդեո են գցում, որի համար 1 օր նկարահանում են անում։ Իսկն շաբաթը 1 օրով դառնում է ամսական 4 օր։ PewDiePie-ը շաբաթը հիմնականում 1 անգամ, այս վերջերս իհարկե իր էլ պետքը չի, որովհետև ինքը դարձել է ամենահայտնի վիդեոբլոգերը, ինքը տենց փողի կարիք հիմա չունի այդ, բայց երբ որ ինքը իր ակտիվ շրջանում էր, ինքը շաբաթը 1 անգամ տենց մտնում էր ուղիղ եթեր YouTube-ով ու խաղ էր խաղում, ասենք GTA, Minecraft էր շատ խաղում, 1-ից 2 ժամ խաղում էր ու աշխատում մոտավորապես էլի $50,000 ու դուրս գալիս։ Պատկերացրեք ձեր աշխատանքի բնույթն է, որ դուք պետք է շաբաթը 1 օր կոմպով խաղ խաղաք։ Այդ չտեսնված աշխատանք է ու դրանով դուք վաստակեք ամեն ուղիղ եթերից $50,000։ Բայց
Ryan-ի հետ համեմատած Ryan-ին վճարում է YouTube-ը, իսկ գեյմերների դեպքում այդպես չի։ Գեյմերները ավելի շատ փող են աշխատում donation-ների միջոցով, որովհետև իրանց ֆանատները ուղղակի գժվում են, երբ որ իրանք մի $10 փող են ուղարկում, ինքը եթերում ասում է «Մերսի Arnold 07», ասենք, ասենց ինչ-որ բան, իրանք ոգևորվում են $10, 20 ու այդ այնքան միլիոնավոր մարդիկ են անում, որ դառնում է հազարավոր դոլարներ ընդամենը 1-ից 2 ժամվա ընթացքում։ Mr. Beast-ը իմ ամենասիրելի յութուբերը ներկայիս, այս տղան ֆենոմեն է, ինքը YouTube-ի Elon Musk-ն է կարելի ասել, ոնց որ IQ-ում է Elon Musk-ը, հիմա YouTube-ում ինքն է, ինքը ամենաշատ subscriber-ը չունի, բայց ամենամեծ դիտումներն ունի։ Ինքը ու համարվում է նորից այդ top 10-ակի 3-4 տեղն է գրավում ամենահարուստների, ինչ է անում այս տղեն, նենց վիդեոներ է նկարում, որ դու վերնագիրը կարդում ես, ուզում ես նայես, հեսա օրինակ բերեմ, օրինակ սենց վիդեո ունի, ես մտնում եմ սուպերմարկետ ու այնտեղ ինչ կա գնում եմ, դու որ այդ վերնագիրը տենում ես, ուզում ես մի հատ բացես տենաս ոնց, լուրջ ու բացում ես իրոք, մտնում ես սուպերմարկետ, ասում է ինչ ունեք, հաշվեք ինչքան է, ես առնում եմ, ու տենց առնում է ընկերների հետ հավաքում տանում են, տենց դատարկվում է սուպերմարկետը, աշխատողների դեմքը, բան, այդ ռեակցիաները կամ չգիտեմ, բան անում, 600 լիտր Coca-Cola-ի մեջ լողանում է, շատ ցնդաբանություններ, բայց այնքան հետաքրքիր է դա մարդկանց, որ բացում են, նայում են ու այդ էլի իր մոտ լիքը շատ մեծ ֆինանսական միջոցներ առաջանում այդ ամենից։ Mr. Beast-ը նաև սենց շատ է օգնում կարիքավորներին, հա, էլի իր վիդեոներում, ոչ թե ասենք որ բարեգործական առանձին ֆոնդ ունի, այլ վիդեո է նկարում, հիմնականում ամիսը մի հատ անում, որ դուրս է գալիս մոտենում է ինչ-որ մուրացկանի, ասում է արի, գնում է, մտնում են բան, ինչ-որ տենց օֆիս, ասում է որ տունն ես ուզում, տենց ընտրում է այդ մուրացկանի ռեակցիաները տեսնեք ու իսկ բանը շոու չի, իրոք տենց է, մուրացկանի ռեակցիան չա կատարվում, ու տուն առնում, տալիս է, լողացնում է այդ մարդուն, բան մի խոսքով տենց ինքը բարեգործություն էլ է անում, ու նաև վերջերս իր 40 միլիոներորդ subscriber-ին նվիրեց 40 սպորտային մեքենա, դուք պատկերացնում եք, այն նախորդ պատվիշիկի վիճակ էր, ինչ ա եղել այդ պահին, բայց 40 միլիոներորդին 40 հատ սպորտային մեքենա, ու ինքը 40 հատ սպորտային մեքենա գնելու վրա ավելի քիչ փող է ծախսում, քան այդ տեսանյութից աշխատածն է։ Պատկերացրիք, թե իսկապես YouTube-ը շատ լավ է վճարում բլոգերներին և վլոգերներին։ Հիմա սենց մի հատ հարց, շատ էդ լսել եք և բլոգեր և վլոգեր արտահայտությունը։ Կա մարդ, որ ունի տարբերակ, թե որն է իրանց տարբերությունը։ Մեկը տեքստ է, մեկը Ահա, շատ, տեսեք, ես մոտավորապես մի 10 սեմինար եմ անցկացրել այս թեմայով, մարզերում ու Երևանում, բայց այս միակներ, որ առաջին անգամ տես մի անգամից ճիշտ պատասխանը հնչեց, միշտ ասում են, որ վլոգը դա երբ որ քո օրն ես ներկաս, շատեր տեսած կլնեք, տենց մի հատ հիմար ժանր կա, որ բան ժանր կա, տեսած կլնեք բոլորդ, որ ես արթնացա, սա իմ սենյակն է, այստեղ ես լողանում եմ, շատերը շփոթում են վլոգը դրա հետ, այդ ժանրի հետ, բայց վլոգը իրականում վիդեոբլոգ բառի կրճատված տարբերակն է, բլոգերները նենց է ստացվում, որ վլոգերները բլոգերներ են, բայց բլոգերները վլոգերներ չեն, հա, երևի հասկացաք տարբերությունը տենց, ու օրինակ Հայաստանում, որ տենց բլոգեր, իմ ամենասիրելի բլոգերը, օրինակ մեր սիրելի Սամվել Մարտիրոսյանն է, իրան եթե տենց օրինակով բերենք, ինքը բլոգեր է ավելի շատ։ Այո, մեր սրտի բլոգեր։ Եվ վլոգերները, ովքեր արդեն կոնկրետ իրենց ինֆորմացիան հասցնում են վիդեոյի միջոցով։ Կոնտենտի տեսակները աշխարհում, սրանք ամենատարածված տեսակներն են, առաջինը այն տեսակն է, ինֆորմատիվը, որով մարդիկ փոխանցում են ինֆորմացիա, սրանով ավելի շատ, սա մոտ է իմ ժանրին, ինչով ես որ զբաղվում եմ, հումորայինն է, որը գերիշխում է բնականաբար թե հեռուստատեսության մեջ, թե վիդեոբլոգինգի, թե ընդհանրապես նույնիսկ բլոգինգի չոր գերիշխումը, ժամանցային կոնտենտը, որը կարա ունենա հումորային տարեր, բայց ինքը կոնկրետ ոչ թե ստեղծված է, որ դու նայես ծիծաղես, այլ հետաքրքիր ժամանակ անցկացնես, դրական լիցքեր ստանաս, կրթականը, որը շատերդ վստահ եմ օգտվում եք YouTube-ից, օրինակ ինչ-որ դասընթացներ եք նայում ու ինչ-որ ինֆորմացիա եք ստանում կամ ինչ-որ մասնագիտություն եք ձեռք բերում։ Եվ վերջինը խաղայինը, որը նույնպես գերիշխում է YouTube-ի հարթակում, իրականում գեյմերները իրենք ամենահարուստ
խավն են վիդեոբլոգերների շարքում, ովքեր մտնում են ուղիղ եթեր, էլի շաբաթը 1 հիմնականում, բայց նաև կան վիդեոբլոգերներ, որոնք 3-4 օրը 1 ու այդպես խաղեր են խաղում, արդյունքում փող են աշխատում դրանից։ Սա աշխարհի ամենաառաջի վլոգն է։ Իսկ այս տղեն YouTube-ի համահիմնադիրներից է։ Սա այս վիդեոն տեղադրվել է 2006 թվականին։ Ինքը երբ որ արդեն YouTube-ը ստեղծվել էր, հա, իդեպ վիդեոբլոգ բառը այդ առաջացել է հենց YouTube-ից, որովհետև մինչև YouTube-ը չկար որևէ հարթակ, որտեղ դու կարող էիր վիդեո նկարել, քո ուզած տեղադրել։ Facebook եւ այլն չկար այդ ամեն։ Ինքը գնում է գազանանոց, sense շուտ մի քանի վայրկյան կանգնում է փղերի մոտ, ինչ որ սս կադր է մի հատ, դնում է YouTube-ում, դրանից հետո մարդիկ տեսնում են, որ էս ի՞նչ լավ բան է, սպասի, մենք էլ նկարենք, գցենք YouTube, հավես է, տենց շուտ ինքը դեռ մասնագիտությունից այն ժամանակ նույնիսկ չկար բլոգ բառը, վիդեոբլոգ բառը։ Այն ժամանակ կար video maker, հետո դարձավ content maker, հետո առաջացա արդեն blog, vlog այդ արտահայտությունները։ Այս մարդը տենց տեղադրեց ու դրանով հասկացան մարդիկ, որ սա իրոք իսկապես շատ հետաքրքիր է ու սկսեցին խառը վիդեոներ գցել YouTube-ում, եթե դուք YouTube-ի հին վիդեոները տեսնեք, այդ Nokia-ներով նկարած որակ չկա ընդհանրապես ով ինչ հասցրել գցել է, բայց հիմա արդեն YouTube-ը կարելի ասել վերածվել է տես Netflix-ին հավասար ինչ-որ բանի, ինքը on-line հեռուստատեսության նման մի բան է։ Իսկ սա իմ առաջին վիդեոն է, որը ես տեղադրեցի, որում պատմում էի, որ իրականում Մոնա Լիզայի գաղտնիքը կայանում է նրանում, որ Լեոնարդո դա Վինչին մինչև այսօր հարց է, չէ, հարց կա, թե ով է բնորդուհին։ Բայց ամենահայտնի վարկածը այն էր, որ դա Վինչին իրականում բնորդուհի չի ունեցել, իրեն է նկարել սկզբից, հետո դուրը չի եկել ու սարքել է կին։ Այն դա Վինչիի նկարը, որը վերադրվել է այս նկարի վրա, նույնպես ինքն է նկարել, ինքը իր դիմանկարը նկարել է։ Հետո որ գիտնականները ուսումնասիրել են ու տեղադրել իրար վրա, տեսել են, որ համարյա ամեն ինչ համընկնում է։ Մի խոսքով, ես այս վիդեոն տեղադրել բանը համաշխարհային պատմության ժամին գործնական աշխատանք էին առաջարկել, դասատուն տվել էր որ անենք, ես էլ չուզեցի տենց ռեֆերատ սարքեմ, ասեցի մի րոպե վիդեո սարքեմ, հաստատ 10 կստանամ, թե 5 եմ ողջ չեմ հիշում։ Բոլորից կտարբերվեմ։ Այդպես սարքեցի, ստացա իմ բարձր գնահատականը, նույնիսկ ուրիշ դասարաններ էին դնում նայեմ այս վիդեոն։ Հետո տենց անցավ մի 2 շաբաթ, տեսա որ 200,000 դիտում ունի։ Ու կոմենտներում գրում էին Ես հոպա ես էլ այն վաղ չէի երևում, կամերա չունեի այդ վաղ, տենց մի հատ միկրոֆոն ունեի ու հասցենով էի խոսում, դեռ գրում էին հոպար ջան մյուսը երբ կլինի, վայ ձյաճ ջան վերջնա բան, բայց ես 14 տարեկան հոպար էի այդ վաղ ընդամենը ու այդպես ստացվեց այնպես, որ մարդիկ արդեն ինձ ոգևորեցին, իրանք էլ էին ուզում, ես սկսեցի շարունակել արդեն Խաչատուր Աբովյանի մասին, Նապոլեոնի մասին ու սենց աճեց ու հասավ նրան, որ ես այսօր ունեմ տենց 260,000-ից ավել բաժանորդ ու մյուս սլայդը չեմ հիշում ինչ էր։ Հա, ստեղ մի հատ հետաքրքիր բան կա, որը միշտ հարցնում եմ, նշվածներից որն է ճիշտ պատասխանը, որ վիդեոբլոգինգ սկսելուց առաջ առաջնային ամենակարևորը պետք է ունենալ որոշակի հետևորդներ, ունենալ որոշակի գումար, ունենալ լավ տեխնիկա եւ ունենալ մոնտաժ անող ընկեր։ Վերջինը հումորային տարբերակ չի, իրականում մոնտաժը վիդեոբլոգինգի աշխարհում, ասենք եթե դու վիդեոբլոգեր ես, մոնտաժը դրա մեջ համարյա 50% է կազմում, տես 45 հոտ, շատ կարևոր է իր դերը։ Ըստ ձեզ որն է այստեղ ճիշտը։ Տեխնիկան, գումարը, ընդեղից ասում էին երրորդը, երրորդ, չորրորդ, հա։ Հիմնականում շատերը պատասխանում են լավ տեխնիկա, բայց ես սկսել եմ մութ սենյակում, մութ, որովհետև այն ժամանակ չէ, որտեղ կամերա չունեի, մութ նկատի ունեմ, տենց ոչ բարվոք պայմաններում ունեի ընդամենը մի հատ միկրոֆոն, գիտեք որերից, այն որ Skype-ով խոսում էինք, սենց երկար միկրոֆոն կար վախտին 800 դրամ էր, այդ դրանից մեկ է մի հատ վատ նոթբուք, տենց շատ վատ, հիմա որ տենց տամ չեք վերցնի, էլի, այդ տենց վատ նոթբուք էր ու այդպես եմ սկսել, այսինքն երրորդ տարբերակը այդքան էական չի։ Կարծում եմ որոշակի հետևորդներ, որ ամեն դեպքում վիդեո գցես պետք է ոչ մեկը տենի։
Նայեք, շատ շատերը վիդեոբլոգինգ սկսելուց մտածում են, որ պետք է հավաքել հետևորդներ, նոր վիդեոներ գցել։ Դա միշտ սխալ է, այդ փող-սուբ կոմենտներում տեսած կլնեք հաճախ։ Ես քեզ սուբ լնեմ, դու ինձ սուբ եղի, բաց ինչ-որ սիրարվում են իրար ինչ-որ ձևով ու դա այտենց չի։ Եթե դուք ստեղծեք լավ կոնտենտ, բաժանորդներ հաստատ հավաքելու եք։ Ես երբեք իմ ալիքը որևէ մեկի միջոցով չեմ գովազդել, չի եղել տենց գոնե մեկ օրինակ։ Իրականում ստեղ չկա ճիշտ պատասխան։ Ճիշտ պատասխանը դա գաղափարն է, որը դուք ունենաք, կապ չունի թե ինչ տեխնիկայով կանեք, ինչ կամերայով, ինչ միկրոֆոնով, որ պայմաններում, ինքը հաստատ աշխատելու է։ Կարևորը որ լինի չկրկնվող, կամ գոնե եթե կրկնվող է, դուք պետքա վստահ լինեք, որ անելու եք հավասար այն մարդուն, ով արդեն այդպես անում է, առնվազն հավասար։ Հիմա ես կբացատրեմ իմ գաղափարի տարբերությունը, հա, ինչով էր իմ գաղափարը տարբերվում, ինչի աշխատեց։ Տեսեք, այն ժամանակ, երբ որ ես սկսեցի 2012 թվականին, թե հանրային հեռուստաընկերությամբ, թե այլ հեռուստա ալիքներով կային բազմաթիվ ինֆորմատիվ հաղորդումներ։ Օրինակ վստահ եմ, ստեղ չգիտեմ, հիմա մի 30-ից 40 մարդ կա, այդքանից մեկը օտարամայի ճամփեքը մինչև վերջ նայած լինի, թե չէ։ Ինքը լավ հաղորդում է շատ, ֆինանսական մեծ բան պահանջող, ինֆորմատիվ, բայց դու չես կարող նայես, կամ չգիտեմ, ինչ որ հա, այդ մեկը դուք եք, էլի։ Հա, բարևերգ, խոսքը նրա մասին է, որ օրինակ բարևերգիրը չունի այնքան դիտում, ցավոք, ինչքան ասենք մի հատ հումորային հաղորդում, հանուն էի ուզում տայի, հետո հասկացա, որ պետք չի, բայց հասկացա։ Ու ես ինչ արեցի, ես հասկացա, որ ուզում եմ ինֆորմացիա փոխանցեմ մարդկանց, բայց ուղղակի որ պատմեմ, իրենք չեն նայի շատ-շատերը։ Ու ես մտածեցի ինչ ժանր ընտրել, ինչ ձևով, ինչ ոճ ընտրել, որը կգրավի մարդկանց ու որը չի եղել Հայաստանում։ Ու մինչև օրս գրեթե չի եղել, դա սարսափ ժանրն է։ Ես հասկացա, որ մարդիկ պակաս ունեն սարսափի հայերը, էլի Հայաստանում։ Ասենք ուժս են ուզում նայեն, չկա ուժս հայկական, որ նայեն։ Այն ժամ, հա, կյանքը, հա։ Ու ես մտածեցի, որ պետք է ինֆորմացիան մատուցեմ սարսափ ոճով։ Այսինքն ինքը վախենալու լինի, բայց մարդիկ հասկանան, որ ոչ թե մենակ վախենում են, այլ համե բան են սովորում։ Ասենք Նապոլեոն Բոնապարտի մասին սարսափ ոճի տեսանյութ ունեմ, բայց իր կյանքն եմ պատմում։ Ու այդ վիդեոն մինչև այսօր դպրոցներում դնում են, մարդիկ նայում են, ու ասենք դրանով գնում ինչ-որ գնահատական են ստանում։ Ու աշխատեց։ Ես չէի սխալվել, աշխատեց ու արդեն հանկարծ եթե մի հատ տեսանյութ ինֆորմատիվ մի քիչ սարսափ չէր լինում, ընդ կոմենտերում ինձ տենց ավիրում էին, որ Ռուբեն ջան վախենալու չէր, չես ու դրել։ Այտենց կոմենտներ կա։ Դու հասկանում ես ինչ ձայնով է գրել, այտենց կոմենտներ էին։ Ու այդպես աշխատեց ու երբ որ արդեն մի քանի տարի անց ես ունեի հետևորդներ մեծ, որոնք այսպես ասած սիրում էին ինձ, ստացվեց այնպես, որ բացի այդ ժանրից նաև սկսեցի անել այլ ժանրի հաղորդումներ, որը արդեն մարդիկ նայում էին, որովհետև արդեն ճանաչում էին ինձ ոչ թե կոնկրետ այդ հաղորդումը։ Դրա համար գաղափարը շատ կարևոր է ու ընդհանրապես կյանքում ստեղծագործ լինելն է շատ կարևոր, կրեատիվ լինելը այդ միշտ օգնում է։ Ստեղ ուզում եմ ցույց տամ ձեզ վիդեոբլոգինգ մասնագիտության առավելությունները, թե ինչով է ինքը շատ ուժեղ, հա, նույնիսկ, հա, իդեպ ես ձեզ ասեմ, որ ես վերջերս ավարտեցի Երևանի պետական համալսարանի կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետը, ծրագրավորման, բայց վիդեոբլոգեր եմ, ինչի, որովհետև մի քիչ վերջում էլ կանրադառնամ, բայց ստացվեց այնպես, որ ես հասկացա, որ սա ավելի լավ մասնագիտություն է։ Ինչի, անհատապես իմ համար, ինչի, որովհետև ինքը տալիս է ազատություն, այսինքն ես իրականում ամսական իրոք մոտավորապես 4 օր եմ աշխատում ու այդ 4 օրն էլ կստացի երբ ուզում այդ վաղտ եմ արթնանում, ազատ ժամանակ է տալիս ու գործի բնույթը, այսինքն դուք ոչ միայն վիդեոբլոգեր եք, այլ դուք եք որոշում, թե ինչ ժանրի վիդեոբլոգեր եք, այսինքն օրինակ ուզում եք մեքենաներ ներկայացնել ձեր գործի բնույթի հետ լինի, որ գնաք տարբեր մեքենաների մասին խոսեք, Այտենց եք ձեր վիդեո, այսինքն դուք եք որոշում, թե ինչով զբաղվեք ձեր վիդեոբլոգում, ձեր գործի բնույթը այսպես ասած։ Գումարի 3 հիմնական աղբյուր ունի ինքը, որոնք այս 3-ն էլ Հայաստանում աշխատում են։ Կա նաև 4-րդը, դա բրենդինգ ու մերչենդայզինգն է, որը դերևս հիմնականում աշխատում է շոու բիզնեսի դեմքերի մոտ, ովքեր
ինչ-որ շուրաբիս հայտնի երգ են հանում, դրանից հետո բացում են ռեստորան, ասենք, այտենց դրանք աշխատում են, բայց ընդհանրապես սովորական վիդեոբլոգերի համար այստեղ այս 3 գործոնները կան, մոնետիզացիան, որը YouTube-ն է ձեզ վճարում, մոնետիզացիան մեր մոտ հիմնականում աշխատում է մեր սփյուռքի հաշվին, որովհետև հայկական դիտումների համար լումաներ են, որոնք գալիս են, իհարկե այդ ամենը կփոխվի, երբ որ YouTube-ը պայմանագիր կնքի Հայաստանի Հանրապետության հետ, Թուրքիա, Ադրբեջան ու Վրաստան ունի, բայց մեր հետ չունի, այսինքն եթե դուք Վրաստանից կամ Թուրքիայից մտնեք YouTube, ինքը ավտոմատ ձեզ գցելու է, ասենք Վրաստանից եթե մտնեք, ավտոմատ գցելու է youtube.g, իսկ մեզ մոտ AM չի գցում, գցում է com։ Այդ ժամանակ, երբ որ AM-ը ունենանք, արդեն մոնետիզացիան շատ ավելի ակտիվ կլինի, իսկ այս դեպքում ավելի շատ սփյուռքն է մեզ օգնում, ընդեղից Ամերիկայից, օրինակ կամ Ռուսաստանից նայած մարդիկ։ Ամենակարևորը ի դեպ այն է YouTube-ում, թե որտեղից են ձեզ նայում։ Ամենակարևորը դա է։ Շատերը մտածում են, որ գնամ օրինակ Գերմանիայի էսիշ գյուղում ալիք բացեմ, մտեղից ինչ շատ փող կգա։ Տենց բան չկա։ Ամենակարևորը թե որտեղից են ձեզ նայում։ Ու կարևորա որ ավելի շատ նայեն ԱՄՆ-ից ու եվրոպական երկրներից։ Գովազդը, որը ավելի ակտիվ է Հայաստանում վերջին շրջանում, երբ որ ձեզ զանգում է ինչ-որ ընկերություն, ասում է ուզում եմ գովազդեք իմ ընկերությունը։ Այդպես հիմնականում այս երկրորդ տարբերակով ավելի շատ գումար է լինում Հայաստանում աշխատել, քան մոնետիզացիա։ Եվ բարտերը, որի շահույթը, այսպես ասած, ֆինանսական չի, այլ այնպես է, որ դուք կամ օգտվում եք ինչ-որ ծառայությունից, տվյալ ընկերության կամ իր ապրանքից։ Անկեղծ եմ ասում, շատ է եղել, որ ես ինչ-որ տեղ նստած հաց եմ կերել, ռեստորան կամ չգիտեմ ինչ։ Հետո հաշիվը ուզել եմ, տենց բան եմ, ացողնեք է, ասլա ձեր հաշիվը փակված է, ասել եմ, օքեյ, մերսի, սենց հելել եմ, ասլա, բայց մեր մենեջերը խնդրեց, որ դուք սթորի անեք, որ դուք ստեղ եք հաց կերել, ցածրել, ասում են, չգիտեմ, բան անենք, ասում եմ, օքեյ, ու տենց շատ արագ մի հատ սթորի ես անում ու տենց հաշիվը փակվում է։ Այդ ամենատարական բարտերային բաներից է, բայց նաև լինում է, որ դուք եք գնում, ասենք, չգիտեմ, ուզում ես ջիմ գնաս, չես ուզում փող տաս։ Գնում ես, ասում ես, տեսեք, ես այսքան պատվիշիկ ունեմ, ամեն ջիմ գալուց մի հատ սթորի կանեմ, որ ես ստեղ եմ պարապում, 99%-ը տենց երջանկացած ընդունելի է ձեր առաջարկը հաստատ։ Ու համագործակցության լիքը առաջարկներ է գալիս, այս համագործակցության մեջ ինտեգրված այդ երրորդ կետում եմ ես հիմա գտնվում, իդեպ, որին հեսա կհասնենք։ Հեռուստաընկերություններից է լիքը առաջարկներ գալի, որովհետև եկել է մի հատ շրջան, որ հեռուստաընկերությունը վախեցած է, ինքը մեռնում է, որովհետև մենք հիմա շատերս նույնիսկ հեռուստատեսային պրոյեկտները նայում ենք YouTube-ով։ Ու այդպես հեռուստատեսությունը սկսում է վերցնել են մարդկանց, ովքեր YouTube-ում արդեն ինչ-որ կարևորություն ունեն կամ ընդհանրապես վիդեոբլոգինգի աշխարհում։ Ընկերություններից է տարբեր առաջարկներ գալիս, ինձ IT ընկերություններից է սկսել շատ առաջարկներ գալ որպես վիդեոբլոգեր, որը շատ ողջունելի է, բայց միայն IT-ի մասին չի խոսքը, տարբեր ընկերություններ, իդեպ, շատ IT ընկերություններ նույնիսկ ունեն վիդեոբլոգերի հաստիկ, տենց կոնկրետ վիդեոբլոգերի հաստիկ ու Հայաստանում էլ կա տենց ընկերություն, բայց չասեմ որն է։ Եվ վերջինը սեմինար, ֆեստիվալ, տրեյնինգ, որ ձեզ տանջում են տարբեր սեմինարների, ֆեստիվալների, ես YouTube-ի միջոցով մասնակցել եմ օրինակ ԱՄՆ-ում կանալիք VidCon կոնֆերանսին ու ծախսել եմ 0 դրամ այդ ամենի համար, որովհետև նենց է եղել, որ այդ ամենը ֆինանսավորվել է, էլի նպատակ ունենալով մեծացնել վիդեոբլոգերների դերը ընդհանրապես, քանի որ նորից եմ ասում, հեռուստատեսությունը մահանում է։ Այս 3 մեր շատ սիրելի էփերի մասին խոսենք, մանավանդս վերջինի։ Ես մի փոքր ուզում եմ իրանց ալգորիթմների մասին ձեզ պատմեմ։ Ընդհանրապես, տեսեք, YouTube-ը, ինչի է Facebook-ը, Instagram-ը ու TikTok-ը համարվում edge, իսկ YouTube-ը հեռուստատեսություն, sense ոնց որ հարթակ, որը մնայուն է, հա։ Դու YouTube-ում sense մի հատ բան կա աշխարհում։ TikTok-er հայտնի մարդու հետ ավելի քիչ են նկարվում, քան YouTube-ում հայտնի մարդու հետ։ Դա զուտ նրանից է, որ սրանք ընկալվում են հոգեբանորեն որպես edge, տենց ինչ-որ story-ա նման, ինչ-որ video edge-ի հարթակ, իսկ YouTube-ը ավելի շատ ընկալվում է որպես հեռուստատեսություն։ Ալգորիթմների մասին ձեզ պատմեմ, կարող է մի օր պետք գա, երբ որ ուզենաք դառնալ վիդեոբլոգեր, շատ պետք կգա։ Օրինակ YouTube-ում, եթե դուք ինչ-որ տեսանյութ եք տեղադրում ու ուղարկում եք ինչ-որ մի հոգու, որ ինքը նայի, եթե ձեր վիդեոն այնքան հետաքրքիր է լինում, որ այդ մարդը առաջ չի տալիս, այսինքն 10 րոպե տեսանյութ եք տեղադրել, տենց 9 րոպե 30 վայրկյանը նայում է, ասենք նոր անջատում է։
ավտոմատ ալգորիթմը սկսում է տարածել այդ տեսանյութը ու նաև այդ տեսանյութը առաջարկել նման այդ տեսանյութին նման այլ տեսանյութերի կողքը։ Այսինքն շատ կարևոր է YouTube-ում, որ քո վիդեոն այնքան լավը լինի, որ դու կարողանաս մինչև վերջ պահել դիտողին ուշադրության կենտրոնում։ Այդպես սկսես աճել։ Facebook-ում ու Instagram-ում այդքան էլ տենց չի։ Ինքն ունի այդ ֆիշկեն, որ ինչքան երկար նայես, այդքան լավ է, բայց իրան օրինակ Facebook-ում կամ Instagram-ում աշխատում է շեյրերը շատ բանը կոմենտները, ինչքան ակտիվություն կա, լայքերը, հա, դրանք շատ կարևոր են։ Եթե դուք ինչ-որ վիդեո եք տեղադրում Facebook-ում ու ինքը շատ լայք շեյրեր է ստանում միանգամից, ինքը սկսում է արագ տարածվել։ Եթե համեմատում ենք Facebook, Instagram եւ YouTube հարթակները, ամենահեշտը աճել հնարավոր է Facebook-ում։ Ինչի, որովհետեւ դուք այնտեղ արդեն ի սկզբանե ունեք ընկերներ ու երբ որ վիդեո եք տեղադրում, իրանց միջոցով կարաք շեյր անեք ձեր պատին ու իրանք եթե հավանեն, շեյր անեն ու սես տարածվի։ YouTube-ում չկա այդպես բան, որ ընկերներ, բան դու գցեցիր, ոչ մեկ չկա, դու պետքա ոնց որ նպաստես իր տարածմանը։ Իսկ TikTok-ը հայկական TikTok-ի մասին իհարկե գիտեք բոլորդ, թե ինչ բարդ չգիտեմ, որ ասեմ, շատ հայկական TikTok-ին դա օրինակ Վալոտ Պապիին գիտես դու։ Այ հենց գնաս որոնես, հետո կհամաձայնես իմ հետ։ Հայկական TikTok-ի մասին ինչ եմ վատ խոսում, որովհետև 95%-ը վատ կոնտենտ է, 5%-ը լավ։ Անում ենք էլի, բայց սենց սեմինարների կամ կոնտենտ արտադրության միջոցով 5% այն ժամանակ 1% էր, հիմա 5 է դարձել։ Այսինքն, երբ որ նոր էր TikTok-ը մտել մեր կյանք։ Այդ ժամանակ 1%-ներ ընդամենը, որովհետև մի 3 տարում 4% է ավելացել։ Այո, հենց դրա համար է էլի սարսափելի վիճակը։ Ու հարցը նրանում է, որ TikTok-ի ալգորիթմը սենց է աշխատում։ Եթե դուք նայում եք ինչ-որ մարդու տեսանյութ, ինքը հետո ձեզ նորից առաջարկում է այդ մարդու տեսանյութերը։ YouTube-ում տենց չի։ YouTube-ում առաջարկում է իրար նման ձևով կամ եթե դուք մինչև վերջ նայել եք, բայց օրինակ ինչի է, որ հայերը TikTok են քաշում, հետո տենց մի ժամ մնում են մեջը, ջնջում են, մտնում Facebook-ում գրում են արա ախպերս ինչ է այս TikTok-ը։ Խի է տենց։ Նայեք, որովհետև TikTok-ում վատ կոնտենտը շատ է, մտնում են սենց, հա թերթում են, հա վատ կոնտենտ է։ Ու իրանք նայում են, որովհետև անկեղծ եմ ասում, դա մի հատ հոգեբանական պահ է։ Օրինակ, երբ որ ես TikTok-ում մտել էի, գրանցվել էի TikTok, այդ ժամանակ երբ որ մի հատ տենց ատամները կիսաթափած մարդ հելնում, ասում է ով ինչ հաչա, եսի ինչի գործեր եմ, դու ուզում ես սալդոտա չրփվի, դու ուզում ես տենաս ինչա լինելու։ Այդ հոգեբանությունն է, հա, դու ուզում ես տենաս ինչա լինելու։ Կամ չգիտեմ, ինչ որ կռիվներ կա հայկական բան, նստում են ավտոն, տանում են ինչ որ բան, ուզում ես տենաս ոնց է ծեծ ուտելու այդ տղեն, այդ հոգեբանությունն է։ Մի հատ շատ հայտնի ժանր կար, որ տղերք ասում էին աղջիկները անցնեն այս վիդեոն, բան եմ ասում, ոչ մի աղջիկ չեն ասում, որովհետև հետաքրքիր է, ինչ ասելու, խի ասում անցեք։ Ու տենց արդյունքում մարդիկ նայում էին մինչև վերջ ու մինչև այսօր էլ նայում են մինչև վերջ ու այդպես սկսում է վատ համբավ ձեռք բերել TikTok-ը։ Դուք պետք է կարողանաք հոգեբանորեն ձեզ տրամադրել ու վատ կոնտենտ չնայել։ Այսինքն ամենահետաքրքիր բանն էլ ձեզ բերի վատ տեսքով, դուք արագ անցնեք։ Հիմա իմ մոտ տենց է, հիմա որ ես մտնում եմ TikTok, իմ մոտ նենց հրաշք վիդեոներ ա բերում, թե ուսուցողական, թե հետաքրքիր, թե կրեատիվ, որոնցից ես շատ բաներ եմ սովորում։ Ինչ-որ ֆիլմերի ռեկլամներ ա բերում, որոնց մասին ես ընդհանրապես չգիտեմ ու գնում նայում եմ։ Այդ նրանից է եղել, որ ես ուղիղ 3 ամիս մաքրել եմ իմ հայկական TikTok-ի այդ edge-ը։ Ուղիղ 3 ամիս ինձ անընդհատ զիբիլ է առաջարկել ու վերջը թողել եմ այն 5%-ը։ TikTok-ի վատը դա է Հայաստանում, որ դուք պետք է ուղղակի ներվեր ունենաք, մաքրեք, բայց հետո ինքը դառնում է մի հատ հրաշք ծրագիր, որ ամեն օր կարաք իրանից ինչ-որ հետաքրքիր բաներ սովորեք։ Իսկ ամբողջ աշխարհում TikTok-ի, հա, մեկ էլ TikTok-ի ու YouTube-ի տարբերությունը, եթե դուք YouTube-ում գցում եք ինչ-որ տեսանյութ, իդեպ ես ձեզ գիտեմ TikTok-ում որակյալ կոնտենտի շարքում ա ձերը։ Ես ուզում եի ասել, հա, YouTube-ի հետ համեմատական տանելով, որ YouTube-ում եթե դուք տեսանյութ եք գցում, ինքը կարա դրսում տարածվի հենց մի անգամից։ TikTok-ում TikTok-ի ալգորիթմը նենց է, որ դուք որտեղից գցեցիք, սկզբից այդտեղ է տարածվում, որ երկրից գցեցիք։ Այսինքն սկզբից այդտեղ տարածվում է, այդտեղ ակտիվ է, նորսս կամաց մեծացնում է իր այդ մասշտաբները։ Բայց TikTok-ում շատ հեշտ է աճելը, այսինքն դուք 0 հետևորդով կարաք ունենաք միանգամից 1 միլիոն դիտում։ Էդ էլ իր ալգորիթմից է կախված։
ինքը ինչով է լավ, որ եթե դուք հանկարծ ուզենաք ինչ-որ մի օր սկսեք վիդեոբլոգերի այդ կարիերան, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ սկսեք TikTok-ից, վատ ոնց որ հնչի, բայց սկսեք TikTok-ից, շատ արագ դիտումներ հավաքեք ու իրանց ուղղորդեք YouTube։ Երբ որ YouTube-ում արդեն մի քանի 100 մարդ կգա, всё, կարա կենտրոնանաք YouTube-ի վրա, ինքը շատ ուժեղ ձևով օգնում է ձեզ։ Մյուս սլայդն էլ չեմ հիշում։ Հա։ Այս վերջինի մասին ու նախավերջինի ինչի է ձերը մեծատար գրած, որովհետև ես այս խոսքը միշտ ասում եմ ոչ թե գնացեք ձեր երազանքի հետևից, այլ գնացեք ձեր երազանքի հետևից, շեշտը ձերի վրա է, ինչի, որովհետև շատ շատերը գնում են այն մասնագիտությունների հետևից, որը պրեստիժ է, ակտուալ։ Այստեղ շատ IT-շնիկներ կան, կներեք իհարկե, բայց նորից շատ շատերը մտնում են այդ ոլորտ ոչ թե նրա համար, որ սիրում են դա, այլ որովհետև լսել են, որ մեջը լավ փող կա։ Լավ, չգիտեմ, ու շատ շատերը նույնիսկ ստիպում են իրանց սիրել այդ մասնագիտությունը։ IT-ն ընտիր մի հատ աշխարհ է ու ես խի եմ ընդունվել IT ֆակուլտետ, որովհետև այդ ամենը ինձ շատ է դուր եկել, թե մաթեմատիկան ու թե ընդհանրապես ծրագրավորումը։ Բայց երբ որ ես հասկացել եմ, որ կա ինչ-որ բան, որը ես ավելի շատ եմ սիրում, ես գնացել եմ այդ ուղղությամբ, առանց մտածելու, որ IT-ում ավելի շատ փող կա։ Հիմա ես ձեզ մի հատ հետաքրքիր բան ասեմ, YouTube-ում աշխատող ծրագրավորողները մոտավորապես 4 անգամ 5 ավելի քիչ գումար են աշխատում, քան վիդեոբլոգերները ամերիկյան այդ կայուն վիդեոբլոգերների մասին է խոսքը։ Ինչի, որովհետև, չգիտեմ, շատ շատերը գնացել են իրենց սիրելի գործն են արել ու հա, այն մարդիկ հիմնականում ես իմ ընկերների օրինակներով էլ կարող եմ ասել, հա, ընկեր ունեմ, ով ծրագրավորում չի սիրում, բայց մտել է այդ ոլորտ փողի համար ու արդեն մի քանի տարի շարունակ ինքը ջունիոր է ու տենց քիչ փող է ստանում, ու ես ունեմ ընկեր, ով սիրում է ծրագրավորում ու մտել է այդ ոլորտ ու հիմա շատ լավ է իրավիճակը, էլի։ Անպայման ժողովուրդ, մի վախեցեք զբաղվել այն գործով, որը դուք սիրում եք։ Հիմա բոլորը, որ մտնում են ծրագրավորման մեջ, շատ տեղեր թափուր է մնում։ Այդ վիդեոբլոգինգն էլ է այդ շարքում ու էլի շատ տեղեր։ Այդ անհատների համար լավ է, հա, իրանք ավելի շուտ են այնտեղ գերիշխող դառնում, որտեղ քիչ է մարդիկ այնտեղ քիչ են։ Բայց շատ բաց է այդ ամենը։ IT բլոգներ կան YouTube-ում, որոնք ավելի շատ գումար են աշխատում, քան այդ բլոգը վարող տղեն ուրիշ կամպանիայում աշխատում։ Օրինակ բանը Free Code Camp, կարծեմ կարող է շատերը ծանոթել եք YouTube-յան մեծ ալիքա, որը սովորացնում է ծրագրավորում։ Բայց այդ ալիքի հեղինակը YouTube-ից ավելի շատ գումար է աշխատում, քան այն կամպանիայում ինքը որտեղ աշխատում էր, անունը չեմ հիշում, ամերիկյան կամպանիա։ Ես հիմա ոչ թե ձեզ ասում եմ դարձեք վիդեոբլոգեր, այլ ասում եմ դարձեք այն, ինչը դուք սիրում եք։ Մի հատ էլ օրինակ բերեմ, որ օրինակ շատ-շատերը հիմա գնում են նկարիչ են դառնում, ասենք, վատ, մի քիչ ցավոք ուզում եմ սես բառ օգտագործեմ, փախած ինչ-որ բան է, նկարիչ դառնաս ոնց փող աշխատես, չէ՞, տենց է թվում։ Բայց մի հատ ընկեր ունեմ, Հոլանդիայում ապրում ու հոլանդացի է, հայ չի, ով նկարչության էր գնում ու մտածում էի, հա լավ, կարող է Հոլանդիայում նկար վաճառելով իրոք կարող է շատ փող աշխատես, բայց չէ, ինքը դարձավ, գիտեք ինչ, մուլտիպլիկատոր ու հիմա համ YouTube-յան մի հատ ալիք ունի, համ աշխատում է հոլանդական ամենահայտնի մուլտիպլիկացիոն ընկերությունում ու այդ ամենը արել է ինքնակրթվելով։ Այսինքն մենք հիմա ունենք հնարավորություն թե YouTube-ի, թե Google-ի, թե մնացած բոլոր հարթակներում սովորել մեր ուզած մասնագիտությունը։ Ու ինքը մուլտիպլիկացիա համալսարան չի սովորել ու սովորել է մուլտիպլիկացիա YouTube-ով ու մնացած այդ lesson-ներով ու հիմա հասել է նրան, որ ունի սեփական դուք իր մուլտերը կարող եք տեսածել եք, տենց հիմար կերպարներ են YouTube-ում, որ ու կարճ մուլտեր է, որի վերջը միշտ անսպասելի է։ Ու ինքը այդ ամենով աշխատում է միլիոնավոր դոլարներ։ Այսինքն հիմա նկարչուհիները կարան ուղղակի դառնան անիմատորներ ու մուլտիպլիկատորներ ու վաբշե չմտածեն օրինակ IT մտնելու մասին, այլ գնան այդ ուղղությամբ։ Անպայման զբաղվեք նրանով, ինչը սիրում եք։ Ես համալսարանի ուսուցման իմ հավանաբար երկրորդ տարում հասկացա դա, որ ես վիդեոբլոգինգ ավելի շատ եմ սիրում, քան IT-ն, որտեղ որ սովորում էի։ Ու այնպես ստացվեց, որ ես Ջերմուկում եմ ծնվել, այնտեղ մեծացած որևէ ծանոթ չունեցող մարդ կարողացա YouTube-ի միջոցով առանց որևէ մեկի օգնության հասնել Հոլիվուդ։
թե ոնց այդքան հեսա մի հատ տեսանյութ եմ տեղադրելու կարող է ինչ որ հուշումներ լինի, բայց ես հաճախ իմ էջում գրում եմ եւ դրա մասին եւ այլն, բայց այնպես ստացվեց, որ YouTube-ը ինձ հասցրեց շատ տեղեր ու վերջին կետը Հոլիվուդն էր։ Ես դրա վրա ծախսել եմ միայն սեփական ռեսուրս, ինքնակրթություն ու վերջ, ինքնակրթություն, համեկե աշխատասիրություն է մոռացել։ Հիմա ուղղակի այս ամենից հետո ուզում եմ ցույց տալ ձեզ 1 րոպեանոց տեսանյութ, որտեղ ես հավաքել եմ այդ ճանապարհը, թե ոնց սկսվեց ու ուր հասավ, որը, չգիտեմ, կարող է շատերիդ մոտիվացնի, ես շատ եմ ցանկանում, որ բոլորդ անպայման դառնաք այն մասնագետը, որը որ դուք ուզում եք, ձեզ իրոք սրտանց ցանկանում եմ դա, որովհետև ես դա արել եմ ու շատ երջանիկ եմ։ Հա, մեկ է մի հատ խոսք, որը Լա Ռոշֆուկոն է ասել, ես շատ եմ սիրում, ասում էր, եթե ուզում եք գործ չանելով փող աշխատել, ուրեմն աշխատեք այն մասնագիտությամբ, որը դուք սիրում եք։ Կստացի, որ դուք չեք աշխատում, ձեր սիրելի գործն եք անում։ Իմ մոտ հիմա տենց է։ Ես ազատ գրավ, կյանքումս ընդամենը մի ամիս եմ աշխատել ինչ-որ ընկերությունում 10-ից 7-ը, ու նենց եմ խեղդվել այդ գրաֆիկից, այդ ռոբոտացումից, որ ես հասկացել եմ, որ պետք է անպայման լինեմ ֆինանսապես անկախ։ Իմ սեփական միջոցներով, իմ սեփական նպատակասլացությամբ։ Որտեղ էլ աշխատեք, միշտ փորձեք լինել ֆինանսապես անկախ։ Այսինքն, օրինակ մի հատ օրինակ վերեմ, որ մամաս, չգիտեմ, միշտ ուզում էր, որ ես աշխատեի կարամ ստեղ ինչ-որ կամպանիայի անուն ասեմ։ Յուքոմու, չգիտեմ խի, տենց ցավ գույները երևի գրավել էր, բան, ասում էր, տղես թող մտի յուքոմ, բան, չէի հասկանում խի, բայց ես կարևորը հասկանում էի, որ սխալ է ինքը ասում ու չէի ուղղորդվում դրանով, ու խոսքը նրա մասն է, որ ոչ թե մի մտեք յուքոմ աշխատելու, այլ այդ աշխատելու ընթացքում անպայման մտածեք, որ դա ձեր հիմնական աշխատանքը չի, դուք պետքա մի օր անպայման լինեք ֆինանսապես անկախ։ Չգիտեմ, բիզնես մտածեք, ձեր աշխատանքի հաշվին, ձեր չքնելու հաշվին, շաբաթ կիրակիների հաշվին, աշխատեք ինչ որտեղ ձեր ֆինանսական կարիքները հոգալու համար, բայց մի մնացեք, կներեք այս արտահայտության, նեղեք այդ կամպանիայի մեջ ու տենց տարիներով մնացեք, չէ, դա բնականաբար ի վերջո հանգեցնելու է նրան, որ մի օր հետ եք նայելու, տեսնելու եք ամբողջ կյանքը աշխատել եք։ Բայց ես հիմա իրոք համ աշխատում եմ, համ այդ աշխատանքի միջոցով չեմ ուզում շատ առիթավորված հնչի, բայց վայելում եմ կյանքը, էլի, որովհետև այդ աշխատանքը տալիս է այդ հնարավորությունները։ Հա, ու վերջում այդ տեսանյութը ես ցույց տամ, ուղղակի play ոնց պետք է սխնեմ, եւ ինդեղից։ Այսքանը, շնորհակալություն ձեզ։ Մի երկու հարց եթե ունեք, ասեք։ Չէ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեի, ես քանի որ միշտ ունեցել եմ այդ միտքը ստեղծելու ինչ-որ վիդեո կոնտենտ, հիմա էլ ունեմ ու այն, որ ուզում եմ վիդեո կոնտենտ ստեղծել, դա հստակ է, սակայն չեմ կողմնորոշվում, թե ինձ որ բովանդակային կամ որ ժանրն է, որ հոգեհարազատ է։
հիմա տեսնում եմ, որ Հայաստանում շատ առաջ գնում է այդ հումորային, չգիտեմ, խնդալու վիդեոներ եւ այլն, բայց ես դրա մեջ զգում եմ, որ այդքան չկամ, այսինքն ավելի արհեստական է իմ մոտ ստացվում։ Իսկ ավելի լուրջ կոնտենտը մի քիչ դժվար է դրանով հետաքրքրել։ Քանի որ այնտեղ խոսեցի գաղափարի մասին, այդ գաղափարը ոնց պետք է հասկանաս, որ նա էլի քոն։ Ամենադժվար բանն է, դա նմանա ստարտափին էլի, որ դուք պետքա մտածեք նենց բան, որը, հեսա ես ասեմ, հետո կարեք դուք ասեք։ Ստարտափի նման, որ պետքա գտնեք նենց բան, որը շատ տարբերվող է։ Բայց տեսեք, ես թող անհամես չհնչի, բայց Հայաստանում ամենամեծ բաժանորդների քանակ ունեցող անհատ վիդեոբլոգերն է։ Ու իմ ալիքը մեծ մասով ինֆորմատիվ է։ Եթե դուք մտածում եք, որ ինֆորմացիայով հնարավոր չի գրավել մարդկանց, դա էդի տենց ուղղակի թվում է, ինչի, որովհետև հումորայինը ավելի շատ է։ Բայց դուք պետք է հասկանաք ինչն է ձեզ ավելի հոգեհարազատ։ Ասենք, չգիտեմ, ֆիլմեր եք շատ նայում, հաստատ արժի ֆիլմերի մասին YouTube-յան ալիք բացել, չկա Հայաստանում։ Ոչ մի բան համարյա չկա, հիմնականում հումոր է էլի արվում։ Չգիտեմ, եթե IT ոլորտի մասին եք, IT բլոգ չունենք մենք, հաստատ էլի շատ հետաքրքիր կլինի։ Դուք պետք է ձեր հետաքրքրասիրությունները հասկանաք ինչա ու դրա մասին սկսեք նկարել։ Այդպես կգտնեք գաղափարը։ Ասեք։ Իսկ օրինակ TikTok-ը ռեյք գցում է, YouTube-ի հետ կապված, YouTube-ը ռեյք գցում է նույն ձև, այսինքն եթե նայեցին, այնտեղ մի քանի օքի նայեցին, ավտոմատիկ լոկացիայում գցում է ու այն մեկը որ ասացիր, օրինակ գնաս Գերմանիա, նես չի Գերմանիայում լոկացիան շատանալու է։ Իսկ եթե Գերմանիայից նայում էլի չի տարածում լոկացիան։ YouTube-ի մասն է, չէ՞ խոսքը։ Նա տեսեք, եթե YouTube-ում դուք ստեղ տեսանյութ եք գցում ու Գերմանիայից ինչ որ մեկը նայում է, ու էլի իմ ասած վերսիայով, այսինքն մոտ 50%-ից ավել չի անջատում տեսանյութը, սկսում է Գերմանիայում ինչ որ մարդկանց առաջարկել։ Ու գիտեք ոնց են, որ վիդեո եք նայում YouTube-ում, ստեղ պուճուր sense վիդեոներ կան, այ դրանց մեջ է գցում։ Կամ գցում է գլխավոր էջում, երբ որ դուք մտնում եք YouTube ու այնտեղ խառը վիդեոներ կան, այդտեղ է գցում։ Իսկ իր ռեքը կոպիտ ասած դա է, բայց TikTok-ում չկա հարթակ, որ դու սենց ընտրես։ Դու սենց մտնում թերթում ես պրոստը։ Այդ դրանց մեջ պետք է անգնի քո վիդեոն, ռեքը դա է կոչվում, YouTube-ում կոչվում է trend, trend-ների մեջ է անգնում։ Հիմա TikTok-ը գնում է նրան, որ մոնետիզացիա միացնի, նույնիսկ խոսակցություններ կան, որ ինչ-որ երկրներում կա արդեն, բայց այս պահին TikTok-ով ավելի շատ գումար են աշխատում բանով, էլի donation-ի հնարավորություն կա։ Հա, լայվերի ընդհանրապես առանձին էլ կարաք donate անեք։ Ասեք։ Ուզում եմ ավելի շատ խոսենք բովանդակության, լեսբիկ եւ ֆինանսական հնարավորությունների միջև եղած բարիերի մասին։ Ենթադրվում է, որ անգլերեն կոնտենտը ավելի շատ մարդիկ են նայում, հատկապես եթե հենց բնիկ անգլերեն խոսողներ են մատուցում կոնտենտը, եւ նույնը անելով հայկական շուկայի համար հայերեն լեզվով փոխանում են հնարավորությունները, այդպես դուք հենց հայերենի վիդեոբլոգեր ուզում եմ ասեք, որ մասն է ենթադրության ճշմարտություն եւ որը Իրականում ամբողջը ճշմարտությունն է, շատ լավ հարց էր, հայկական դիտումները միշտ ավելի քիչ գումար են բերում, քան արտասահմանյան դիտումները։ Չոր կոպիտ, շատ չոր հաշվարկով, այստեղ դու կարող ես ասենք 1 միլիոն դիտումի դիմաց աշխատել, ասենք մի 300, կարող է $500, բայց եթե այդ 1 միլիոն դիտումը լիներ Ամերիկայից, կարար դա տատանվեր մինչև կախված այնտեղ բաներ կան, բայց մինչև $5,000, այսինքն մոտ 10 անգամ տարբերությունը շատ է։ Շատ ընկերություններ ու անհատներ կան այստեղ ապրող Հայաստանում, որոնք կոնտենտ են արտադրում դրսի համար, ռուսերենով, անգլերենով, լուր կոնտենտը դա երբ որ խոսք չկա, ասենք ամենահայտնիներից Mr. Bean-ն է, բայց չգիտեմ, Tom & Jerry կամ տենց բաներ կարամ թվարկեմ, որ դուք պատկերացնեք, որտեղ խոսք չկա, բայց դու հասկանում ես, կամ Chaplin։ Կամ հա, տեսած կլինեք, երբ որ մի հատ հիմար սարքա տարբեր բաներ է սխմում։ Չգիտենք խի, բայց մենք նայում ենք այդ, որտեղ հետաքրքիր է թե ինչա լինեն, դա էլ է լուր կոնտենտ։ Ու իդեպ այդ ալիքն էլ շատ հարուստ է։ Դուք կարաք, եթե ուզում եք կոպիտ ասած ֆինանսապես շատ ավելի բան աշխատեք, շատ ավելի գումար, դուք կարաք ուղղակի ստեղ ապրելով, վիդեոբլոգինգի այդ ազատությունն դա որտեղ ուզում եք ապրեք, բայց այն լեզվով անեք, որտեղից ուզում եք ձեզ նայեն։ Այսինքն օրինակ հիմնականում անգլերենն է տարածված։ Կարաք ապրեք, ասենք Սիբիրում,
ու այնտեղից անգլերենով կոնտենտ անեք, դուք աշխատեք նույն գումարը, եթե ձեզ Ամերիկայից նայեն, ինչ որ Ամերիկայում աշխատեիք ու այնտեղ անեիք։ Հայկական սֆերայում հիմա այդ կայուն վիդեոբլոգերների ֆինանսական վիճակը ինչի է լավ, որովհետև սկսել են շատ գովազներ մեզ պատվիրել, տարբեր ընկերություններ եւ անհատներ։ Այսինքն վիդեոբլոգերները ավելի արագ են հասցնում լսարանին տվյալ ծառայության կամ ապրանքի մասին, քան հեռուստատեսության են սիթքոմում դեմքիդ մտնող այդ գովազները, ու դրա համար մի քիչ սկսել է ֆինանսական աճ նկատվել։ Իսկ կոնկրետ որ YouTube-ից մենք գումար աշխատենք, դա ավելի լավ է իհարկե դրսի համար կոնտենտ անել։ Ես անձամբ հիմա օրինակ պատրաստվում եմ զբաղվել դրանով։ Instagram-ի IGTV-ին դա չգիտեմ, ոնց որ երկրներից Տաջիկստանը։ Ընդհանրապես ինքը ոչ մեկի պետք չի։ Շատ վատ հնչեց։ Ես էլ մի քիչ նման եմ իրան, բայց ուզում եի ասեի, որ իրանք ստեղծեցին IGTV, որ պրոստը մրցեն YouTube-ի հետ, այն էլ չեղավ, ուղղակի չստացվեց։ Հա, Reels-ը շատ լավ աշխատում, բայց Reels-ը արդեն TikTok-ի համար են հանել, որ իրանց հետ մրցեն։ Հա։ Ոնց որ արդեն Reels-ի ֆորմատին է վերաբերվում, ոնց որ TikTok-ի ստեղծելուց հետո երբ որ կարճ ֆորմատով վիդեոները ավելի դիտումներ ապահովեցին, եւ Instagram-ը եւ YouTube-ը ոնց որ հասկացան, որ ավելի լավ է ֆորմատին հասնել, ոնց որ սաղն էլի, Reels ավելացավ, YouTube Shorts, ձեր կարծիքը արդյոք կարող է սպանի այս կարճ ֆորմատով վիդեոները երկար ֆորմատին ասած։ Երբեք դա չի լինի։ Մեկ էլ Shorts-ի մասին երկու բան է։ Shorts-ը դա ոնց որ նույն TikTok-ն է, որը YouTube-ն է ստեղծում իր համար, հենց իր մեջ ներդրված։ Այս բանը տես բետա վերսիա է, բան, բայց կամաց սա ամուր հիմքերի վրա կլինի։ Երբեք կարճը չի սպանի երկարին, ինչի, որովհետև աշխարհում կան հաղորդումներ, ֆիլմեր, սերիալներ, որոնք որևէ կերպ հնարավոր չի այդ ֆորմատով ներկայացնել։ Ու օրինակ կինոմատոգրաֆիան, ֆիլմարտադրությունը աշխարհի ամենամեծ բիզնես ոլորտներից է ու հնարավոր չի ուղղակի առանց YouTube-ի կամ ինչ որ այլ հարթակների, որտեղ երկար վիդեո պետք է տեղադրես, ասենք կմեռնի ֆիլմարտադրություն։ Մի րոպե անում կգնան կինոթատրոն, մի րոպե կտևի ֆիլմը, ասենք դա իհարկե երբեք չի լինի։ Այսինքն հանգիստ կարանք լինենք, դուք ուղղակի պետքա արդեն ինքներդ հասկանաք, ձեզ որ ժանրն է հետաքրքիր, երկար լիամետրաժ ինչ-որ վիդեոները, թե ինչ-որ կարճլիկ բաները։ Հա, ասեք։ Մի հատ միկրոֆոնով էլ ժողովուրդ չի լսվում հետը։ Ես կկրկնեմ հարցը։ Հա, օքեյ, կամ։ Այդ խոսեցիք ամերիկյան լսարանի մասին արդեն կոնտենտ սարքելուց, դուք հիմա ունեք հիմնականում հայկական լսարան, ու կա մեծ մասը, ով պարզապես չի հասկանում անգլերենը ենթադրենք։ Եթե դուք չունեք հիմա բավարար ամերիկյան լսարան, արդյոք ռիսկային չի պատրաստել կոնտենտ, որը կարող է պատճառ լինել լսարանի ինչ-որ մի մասի նվազման։ Շատ լավ հարց էր։ Իրականում, եթե դուք ունեք ալիք, որտեղ տեղադրում եք հայկական կոնտենտ, հայերեն, հանկարծ այդտեղ չտեղադրեք նենց կոնտենտ, որը ուրիշ լեզվով է։ Դա սպանում է ձեր ալիքը ամենավերջին ձևով։ Եթե ես որ ասեցի ուզում եմ սկսեմ այլ լեզվով կոնտենտ, դա բնականաբար լրիվ նոր ալիքի մասին է խոսքը։ Այլ լեզվով ցանկացած ալիք պետք է ունենա իր լեզուն։ Չկան հայտնի ալիքներ, որտեղ կա մի քանի լեզու։ Մաքսիմում տիտրերով այնտեղ գնա ինչ որ մեկնաբանություններ, թարգմանություններ, բայց ինչ լեզվով սկսում եք, դրա համար առանձին ալիք ունեցեք անպայման։ Դուք չեք տվել հարցը։ Ասեք։ Դուք, հա։ Դուք դրական ձևի դուք դրական ձևի ներկայացրեցիք YouTube-ը, YouTube-ը պլյուսեր ամեն ինչը, բայց մինուսները չկան, ինչ-որ կարեք ներկայացնեք։ Միկրոֆոն ավելի Հարցը նրանում էր, որ YouTube-ը ես հիմնականում դրական ձևով ներկայացրեցի, բայց ինչ մինուսներ կան։ Մինուսներ կոնկրետ նկատի ունեք կոնտենտ սարքողի համար, թե լսարանի համար։ Կոնտենտ սարքողի համար մինուսներից իրականում մտածում եմ քիչ են, բայց ոչ թե մինուս, այլ դժվարություն։ Դժվարը աճելը շատ սկիզբն է այդ դժվար, որ դու կներեք։ Շատ դժվար է
սկզբում աճելը, բայց հենց աճեցիք, հենց ստացվեց այդ ոնց որ ալիքի մեջ ընկաք, որ սենց ձեր դիտումները աճում է, ամեն ինչ դառնում է շատ հեշտ։ Մեկ է ամենակարևոր մինուսը, որը հիշեցի, որ դուք չպետք է խախտեք YouTube-ի օրենքները։ Ասենք հեղինակային իրավունքի խախտումը դա ամենապատժելի բաներից է YouTube-ում։ Չխոսեք, ասենք թե ինչպես կարելի է մարդուն սպանել եւ թաքցնել, որ ոչ մեկ չի մա։ Տենց թեմաների մասին ինքը դուք ունենաք 2 միլիոն պատվիսչիկ ու 10 տարվա ալիք, հանկարծ տես մի բան անեք, ուղակի ջնջում են, առանց ձեզ զգուշացնելու։ Իրանք ոնց որ հավես չունեն, էլի, տենց ասած, միանգամից ջնջում են։ Դուք եթե օրենքները պահպանեք, ինչը իհարկե դժվար է, շատ անգամ ուզում ես ասենք Տիտանիկի մասին ռեպորտաժ սարքես, ուզում ես իր երգը դնես, որ սիրուն դառնա ռեպորտաժը, բայց չես կարա, իրավունք չունես։ Ու այդպիսի բաներից պետքա խուսափել ու մնացած դեպքերում ամեն ինչ լավ կլինի։ Ասեք։ Հարցս հենց ձեր խոսքից հատբխում, ես վերջերս նման փորձ ունեցա, որ ես լրագրող եմ ու հարցազրույցներ եմ պատրաստում դուրս նոր, մտնում մի երկու հարցազրույց ունեմ, որոնցից մեկում իմ զրուցակիցը պատմում էր ինչ-որ մեկի մասին, ով էլի հայտնի էր ու պրոդյուսեր էր, խոսքով ինքը այդ խնդիրը չուներ ներկայանալու, բայց երբ որ ես նկարագրել էի, որ մարդիկ հասկանան, թե կոնկրետ ում մասին է խոսքը, որովհետև Հələ աշխատում եմ։ Որովհետև Այս կարող է ես անջատեմ։ Հələ ես անջատեցի։ Բնականաբար այդ Դուք ասեք ես հարցը կկրկնեմ։ Մարդիկ կարիք ունեն վիզուալ դա տեսնելու, այսինքն նրանց պետք է տեսնել ում մասին է խոսքը, որպեսզի հասկանան։ Ես երբ նկարը տեղադրել եմ, բայց այդ մարդը բողոք էր ուղարկել անձնական տվյալների խախտման ու իմ վիդեոն, որը դե բնականաբար ալիքը նոր է ու դժվար մի քանի հազար վյու էր հավաքել, ջնջվեց։ Այսինքն որտեղ է այդ գիծը, որ հիմա ես մյուս անգամ օրինակ չգիտեմ, երբ որ նոր ինչ-որ բան եմ ուզում անել, ուզում եմ ինչ-որ կրոնական կազմակերպության, ինչ-որ կրոնական քարոզչի մասին խոսել ու ես բնականաբար պիտի իրեն պատկերով ներկայացնեմ, ոնց է լուծվում այդ հարցը։ Հիմա էլի մեկ իրականում հարցը նրա մասին էր, որ ինչպես անեմ, որ օգտվեմ ուրիշի նկարներից, ուրիշ նյութերից ու իմ ալիքի վրա դա չազդի, այսպես ասած, ինքը հարցազրույց է արել, օգտագործել է մի մարդու նկար, այդ մարդը բողոքել է ու ալիքը ջնջվել է։ Իրականում, որ ճիշտն ասեմ, տենց կոնկրետ լուծում չկա, որ ասեմ սենց արեք ու դա կլուծվի։ Հարցը նրանում է, որ ցանկացած նյութ մենք օգտագործելիս նկար, ինչ-որ երգ, բան, պետք է անպայման հարցնել հեղինակից։ Եթե ինքը թույլ չտվեց, մենք իրավունք չունենք օգտագործել։ Ես իմ վիդեոներում շատ հաճախ ուրիշ տեղերից նյութեր եմ դնում, բայց հիմնականում նենց նյութեր, որոնց դեպքում 90%-ով վստահ եմ, որ բողոք չի գա։ Նույնիսկ եթե իրանք պատկանում են ուրիշին։ Հա, ասենք Տիտանիկից հատված եմ դնում, Ջեյմս Քեմերոնը դժվար էլի բողոքի ասի, տենց Հայաստանում մի հատ տղա 4 վայրկյան բան է դրել, ջնջեք ալիք։ Տենց չի լինի։ Բայց օրինակ կոնկրետ անհատների դեպքում շատ է լինում, որ իրանց չեք ասում ու ալիքը ջնջում են։ Պետք է ուղղակի հարցնել, ուրիշ ինչ-որ միջոց չկա։ Իսկ ո՞նց գտնենք իրական տվյալները։ Մեր դարում այնքան հեշտ է գտնելը տվյալ մարդուն, տվյալ կազմակերպությունը։ Ես այնց մարդկանց հետ եմ, հենց Instagram-ի ժամանակ, հա, ասենք, չգիտեմ, Cardi B-ի ամուսնու հետ պերեպիսկա ունեմ։ Շատ հեշտ է հասնել այս դարում այդ ամենը։ Շատ հայտնի է, բայց ինքը նոր է սկսել, բայց ես իրավիճակը ուզում օգտագործեմ ու ասենք YouTube-ում ես որ գցում եմ, բերում է լիցենզիան ինչ-որ բրազիլական ընկերություն է, կոմիսիոն, բայց ոչ մի կոնտակտ այն տվյալ չկա։ Դե որ Google անեք, ոնց կարա չլինի կոնտակտ։ Այդպես հայտնի մարդիկ։ Կարող է ինչ-որ սպეციფიկ դեպք է, որ չկա պրոստը այդ կամպանիան, բայց 99% դեպքերում Google անեք հաստատ վերելու է իրանց համարով, չգիտեմ, տերերով եւ այլն։ Եվ եւս մեկ հարց ու Այդ ճիշտ է, որ Rush Hour 4-ում է։ Հա, այս վերջում որ check-in sense արեց, այդ դրան էր տանում ու խոսքը նրա մասին էր, որ ի վերջո ասա Հոլիվուդ, այդ էր, որ պետքա Rush Hour 4-ը լինի եւ այլն, ես այդ ամենին վիդեո նրա մասին էր, որ հասել էի ընդամենը YouTube-ի միջոցով, այլ ոչ թե ինչ-որ ծանոթի կամ ինչ-որ մեկի։
ասել են էպիզոդիկ դերա, դե բնականաբար ես ով եմ, որ գլխավոր դեր տանեմ, եւ դուք էլ ասեք ու վերջ։ Հարց դետայի կապված ալիքի հետ, սպասենք դու 4000 կոնտենտի վիդեոների, թե ամեն ինչը ոնց կար կենսելի կոնտենտով շարունակվել։ Չէ, ես հիմա պատրաստում եմ մի հատ նոր ալիք բացել, երկու, մեկը հայկական լսանի համար, մեկը դրսի։ Բայց կա, չէ՞ դրսի լսանի համար ալիք, մեկ է վիդեոները։ Հա, իմ մասին է խոսքը, որ ես կան, որոնք այդքան ակտիվ չեն։ Հիմա լրիվ ուրիշ ուղղությամբ մի հատ ուզում ենք սկսենք եւ մի հատ էլ ուրիշ հայկական, այսինքն բազմազան այս ոլորտը լիքը բան կարելի անել, այդ թվում ես եմ անում, որ չկա։ Եթե դուք ունեք հետաքրքիր իդեաներ, նույնիսկ եթե չիմանաք թե ոնց անեք, ինձ Instagram-ով գրեք, կօգնեմ անկեղծ, ես պատասխանում եմ նամակներին։ Ասեք, դուք սենց եք անում, չեմ կարող ասեմ լավ վերջ։ Լավ, մեկ էլ ձեզ ու վերջ, օքեյ։ Լինելով վիդեոբլոգեր, ուզում ենք հասկանալ դուք միայնակ եք աշխատում ու միայնակ եք արտադրում ձեր վիդեոները, թե ունեք թիմ կամ ընկերներ, ովքեր ձեզ օգնում են, չգիտեմ, մոնտաժի հարցում կամ այլ ինչ-որ լոգիստիկա։ Վիդեոբլոգի ամենամեծ պլյուս վիդեոբլոգերի պլյուսներից այն է, որ օրինակ ասենք, եթե ինչ-որ օֆիս աշխատում է մեծ գումար, այդ տարածվում է օֆիսի վրա, բայց վիդեոբլոգերը որ աշխատում է շատ գումար, ինքը քիչ է կամ մի հոգի է կամ 2-3 Իմ դեպքում մի հոգի է, ես համ մոնտաժն եմ անում իմ, համ սցենարը, ինչքան քիչ եք, ինչքան շատ մասնագիտություն կա ձեր մեջ այս ոլորտի հետ կապված, այդքան փողը ձեզ է մնում։ Բայց կան նաև մարդիկ, ովքեր 3-4 խմբով են աշխատում, էլի Հայաստանում, ասեմ ձեզ, ես մի հատ գաղտնիք բացեմ, Հայաստանում կա ալիք, հայալեզու, ով ամսական գեներացնում է մոտավորապես $200,000 փող։ Ինքը ընդամենը YouTube-յան ալիք է, անունը չեմ կարող ասեմ, կներեք։ Ասեք։ Հա։ Ճիշտ ասած, ես ուզում եմ մի դիսոնանսի մասին խոսել, որովհետև ներկայացնելուց ասացիք, որ ամերիկյան վիդեոբլոգերները եւ այլն իրենք աշխատում են մեծ գումարներ, իրենք աշխատում են YouTube-ի հաշվին, որովհետև իրենք վճարում են, չէ՞, այսինքն Հայաստանում մոնետիզացիան մեծամասամբ կատարվում է գովազդային շրջանում։ Այս բարակայում այդ մի քիչ դիսոնանս է գտնում վիդեոբլոգերները, որովհետև իրանք գովազդում են մեծամասամբ ոչ ընդունելի կոնտենտներ, այսինքն եթե իր հետևորդները հիմնականում 14-ից 16 տարեկան երեխեքն ու գովազդում է օնլայն կազինոները, իրականում այդքան էլ ճիշտ չի, բայց վիդեոբլոգերները իրանք ունենում են նաև ֆինանսական այդ աղբյուրից չեն կարասել։ Այսինքն ոնց է իրականանում այդ բալանսը, որ լինի համ մորալ, այսինքն ինքը իր աուդիտորիային ճիշտ ինֆո տա, համ էլ նենց ստացվում, որ ինքը գումար աշխատի, որ հաջողությունների իր բավարարության։ Շատ հետաքրքիր բան եք ասում, Հայաստանում մանավանդ, երբ որ վիդեոբլոգերը ֆինանսական աղբյուր չունի, ինքը սկսում է հաճախ վատ բաներ գովազդել։ Անկեղծ եմ ասում, ընդամենը 2 օր առաջ ինձ նմանատիպ մի հատ ընկերությունից առաջարկ է եկել, ես հրաժարվել եմ, լավ առաջարկ, շատ ֆինանսական առումով։ Սա մի քիչ անհատներից էլ է կախված, բայց հայկական YouTube-ի մասին չխոսենք, որովհետև մենք YouTube AM չունենք, անգլիական YouTube-ում, եթե դուք կազինո բառը ասեք, արդեն ռոբոտի փոխարեն սկսում է մարդ ստուգել ձեր վիդեոն։ Եթե ինքը նկատեց, որ դուք հանկարծ գովազդում եք կազինո, էլի այն նույն ձևով տենց առանց բան ասելու ջնջում են ձեր ալիքը։ YouTube-ում շատ վերահսկել է, YouTube-ում երբեք վատ բան չի գովազդվում, իսկ եթե գովազդվում է, այդ արվում է հիմնականում ուրիշ լեզուներով ու դժվար է լինում իրանց բռնելը։ Հայկականի դեպքում ինչի, օրինակ հիմա դուք հայերենով խոսեք կազինոյի մասին, ասեք շատ լավ բան է, YouTube-ը չի ջնջի, որովհետև YouTube-ի ռոբոտը հայերեն չի հասկանում։ Ու այդպես դուք կարաք sense ծիծաղելով ասեք, որ սևերը շատ լավը շատ վատն են, կարելի է իրանց վերացնել։ Ու YouTube-ը չի հասկանա, որ դուք շատ վատ բան ասեցիք, բայց անգլերենով հենց ասեք, նույնիսկ կարող է դատական գործ հարուցվի ձեր դեմ։ Այնտեղ շատ լավ վերահսկվում է, մեր դեպքում այո, կա տենց խնդիր, արդեն անհատներից է կախված, որ ամեն մեկը իր խղճի չափով պետք է այդ ամենը անի։ Տեսա որ էլի հարցեր կան, բայց քանի որ արդեն վերջանում է, ամեն դեպքում շատ շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք ու սենց հետաքրքրված, շատ մերսի որ եկաք։